Ո՞նց սիտուացիային այսպես եք վերաբերում, ձեր դռներն եք ջարդում։ Էս մեր դուռը, նայ, տեսի չեմ ասում։ Չենք Պատասխանել։ բացում ենք։ Լրագրողը ասում է ձեր դռները, այսպես եք բացում ձեր տան դռները։ Իմ տանս, իմ ոտերս կոտրի մեկը իմ տանը դուռը իմ վրա կփակի։ Այդպես եմ պատասխանում։ Դավայ չխբուրդան։ Ասում չխբուրդան։ Բայց հիմա փակ են ձեր։ Ժողովրդի քեզ էին ABC Media-ի հարգելի հետևորդներ, լարված իրավիճակ է Արցախի ներկայացուցչության դիմաց։ Այստեղ հավաքված քաղաքացիները փորձում են ջարդել դարպասները, չնայած որ նրանց հետ զրույցներում Արցախի պատգամավորները նշեցին, որ 5 հոգանոց խումբ ձևավորեն եւ նրանց հետ հանդիպեն, քննարկեն իրենց հետաքրքրող հարցերը, սակայն այդ պահանջին որևէ կերպ չարձագանքեցին։ Շենքը շրջափակլանեք մինչև երբ դուս գա։ Սոված եք մնա մինչև դուս գաք, ասում։ 10 օրանը մինեմ կամ, 5 օրանը մինեմ կամ, մի հատ էլ Nissan X-Trail եմ եկալ, հարցոնիկ, եկում կանալ, ստացայում, հարցոնիկ։ Բայց եթե դուք կարողացել եք մտնել դուրս գալ, Ժողովուրդը նստած է շրջափակում։ մարդկացու շղթոալ։ Ա եկեղեցան է խոսում, սրբազանը, սրբազ, հուվեր կա, հուվեր յուրա թլանացը, հուվեր տա, հուվեր յուրա թլանացը պիրի վեշ տա, շան ծունուն տա։ Ուզում եմ մեր մաչալինի տղեկ, ուզում եմ ձեր մաչալինի, ուզում եմ տղանինի։ Ձեր մաչալի իրավունք ունեինի։ Մարդը փշման ալա յուրա նրանց, խոսել չպիտի։ Այսինքն նրանք հանդիպում են Ես երկալացոնի վեշ։ 100% չունիմ։ 100 միլիոն դրամս էլ քաղաքաշինությունն ա կուփ է տուալ։ 13 միլիոն դրամս էլ ձեր Վրթանես սրբազանն ա կուփ է տուալ։ Ասեմ գիտան։ Հայ ձեր որտեղ 10 հատ է դիմանում վեր, եկեղեցի մարդու չի։ Տունողջին է շփվում է քինագործի կա, Հաղորդում չեք տվել հանցագործը։ Շփվելի ձևներ կան իմ քեզ ասիմ ոնց ալալ։ На, это социнформационный клип, брат. Մի մարդուն հետ եմ շփվում։ Մեր հարցը ծնաչ։ Ասում են մի քանի անգամ կարողացել եք ներս մտնել։ Հիմա ինչու եք այս եղանակով փորձում։ Ամեն օր գալիս եմ Արցախի ներկայացություն գնում եմ։ Ամեն օր էլ ես հարցեր եմ։ Որովհետև փակա, փակա, դուռը փակա դրա համար։ Միշտ բաց ա եղել, այսօր Հիմա խիա փակ, ժողովուրդը եկել են իրաց հարցերի պատասխանների հետևից։ Խիա փակ։ Որ ագրեսիվ եք ամեն տեղ։ Ոչ, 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 ոչ։ Ես դες բան չունեմ, էլի ասել։ Ես ուղղակի ուզում տեսամ մի ընտանիք։